Պարզ հարց պիտի տանք, ով կարող է դա անել։ Ես ձեզ շատ խնդրում եմ, ովքեր որ ձեզ կհարցնեն ի վերջո ում ընտրել, գնանք, չգնանք, ինչու ընտրել, հարցրեք, ով եք ուզում, որ հունիսի 7-ից հետո ձեզ ներկայացնի Ալիևի առաջ, ներկայացնի Էրդողանի նույն առաջ, ներկայացնի գերտերությունների ղեկավարների առաջ, եւ ուզենալուց բացի ով կարող է դա անել։ Ով կարող է մեր ամնից բանակցել նենց, որ մենք, եթե իմանանք միջազգային հանդիպում կա, չամանչենք արդեն, մենակ այդ փաստից, որ պատկերացնենք, ով մեր անունից պիտի գնա բանակցի։ Այսինքն, իսկապես տնտեսական առաջարկների մեջ կա մրցակցություն, ով լավ ենթակառուցվածքներ կսարքի, բայց կա ամենակարևոր հարցը, ով է մեր անունից դժվարագույն դիրքերում բանակցելու։ Ու մեր թիմի առանձնահատկությունը այն է, որ մենք ասում ենք, մենք կարող ենք դա անել, ու այն թեկնածուն, որին մենք առաջադրել ենք որպես վարչապետի թեկնածու, արել է դա մի անգամ, նենց որ մենք չամանչենք մեզ ներկայացնողի համար։ Էս է մեր գլխավոր նաև այլընտրանքային առաջարկը։ Եվ վերջում ամփոփելով ուզում եմ միայն մի բան ասել։ Դուք տեսնում եք, որ նախընտրական տենդ կա, ինչ հայտարարություններ են անում, ասում են, որ իրենք ունենալու են բացարձակ մեծամասնություն, ժողովուրդ ջան, սա բացարձակ մեծամասնություն ունեցող ուժի վարքագիծ չի, այս ինքնավստահ ուժի վարքագիծ չի, ի վերջո ինքնավստահ ուժը իրեն սենց չի պահում ու հայտարարություններ չի անում, սեփական ժողովրդին պատերազմով չի սպառնում, դրա համար իրենք էլ շատ լավ գիտեն, որ մենակ ձեր ակտիվ մասնակցությունը, ընտրատեղամաս գնալը, իրենց օգտին չքվեարկելը իրավիճակ է փոխելու։ Ի վերջո մենք մի պարզ հարցի պիտի հունիսի 7-ին բոլորս պատասխանենք։ Հայաստանում լինելու է Ալիևի սահմանադրություն։ Ալիևը մեր անվտանգության երաշխավորն է։ Մենք ասում ենք ոչ։ Եկեք իրար հետ համազգային այդ ոչը ասենք, ընտրենք մեզ ղեկավար, որը պիտի ներկայացնի Հայաստանի Հանրապետությունը, ոչ թե Ադրբեջանի Հանրապետությունը կամ Թուրքիան։